Տեր ջան, խնդրում եմ առողջություն տուր նրանց, ովքեր հիվանդ են, ուժ տուր նրանց, ովքեր դժվարությունների մեջ են, ուտելիք տուր նրանց, ովքեր սոված են, հույս ու հավատ տուր բոլոր հուսահատներին, պահիր պահպանիր ընտանիքս, երկիրս և բոլորիս, ամեն, ոչ մի բան հավիտյան չէ, բացի Աստծուց: Թանկագիններս, ես ինձ համար արդեն կոֆեն դրել եմ և մի բաժակ սենյակային ջուր եմ լցրել, դուք էլ ձեզ համար կոֆե դրեք, եկեք միասին խմենք: Բարի լույս, ամենաբարի և գեղեցիկ առավոտը Աստված թող նվիրի ձեզ: Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, Աստծու օրհնություններով օր ունենաք, խաղաղ և բարի օր ունենաք, թող լույսը բոլորիս համար բացվի, խաղաղ և անփորձանք: Բարի լույս: Սիրելիներս, կրկին դուք ինձ հետ եք, ես էլ ձեզ հետ, ես ձեզ եմ սիրում, դուք էլ ինձ: Շնորհակալություն երեկվա հոլովակի համար, ձեր գրառումների համար, իմ փոխարեն բոլորին պատասխանեցիք, անչափ շնորհակալ եմ: Ասեմ, որ չեմ վիրավորվում, բայց նեղվում եմ: Գիտեք ինչու: Որովհետև դա լեզվից սայթաքում է, խոսալու ընթացքում կարող ա մի տառը սայթաքես, ոչինչ, անցանք առած, Աստված օրհնի իրանց, ես իրենց էլ եմ սիրում, իրենք իմ բաժանորդներն են, ոչինչ, ես չարությամբ չեմ լցնում, բարին եմ տալի ձեզ բոլորիդ սիրելիներս, սրտիս բարությունը, ջերմությունը, սերը, հարգանքը բոլորը ձեզ եմ փոխանցում: Հիմա ինչպես միշտ տեսաք սեղանին ջուրն է և կոֆեն: Այնքան գործ ունեմ սիրելիներս, այնքան գործ, էլ ասելու չի: Մարինկայից ուղարկեցի արդեն դպրոց, տան գործերը վերջացրել եմ, մարզանք եմ արել մի քիչ, չեմ ասում մի ժամ, չգիտեմ ինչքան, մի 5 րոպե մարզանք եմ արել, թեթև մարզանք, արդեն ջրի հետ միասին մարզանք էլ եմ կատարելու, հետո եթե ցանկություն ունեք ցույց կտամ դեմքի մարզանք և մարմնի մարզանք: Ուզում եմ ավելի լիցքավորվեմ, ավելի ոնց ասած առույգ լինեմ, որ ձեզ հետ երկար ճանապարհ ունեմ անցնելու: Մեկ հայուհի Գեղանուշ անունով ինձ գրել էր մի քանի օր առաջ. Տիկին ջան, ինչքան գումար եք ստանում YouTube կանալից: Միայն խնդրում եմ ազնվորեն գրեք գումարի քանակը: Ազնվորեն տիկին, թե երիտասարդ եք, թե տիկին եք հասակին, տիկին ջան, Գեղանուշ ջան, ոչ մի լումա դեռ ես YouTube կանալից չեմ ստացել: Ես ազնիվ մարդ եմ, ես բարի մարդ եմ, ես ձեզ հետ կիսվում եմ ամեն պարագան, բացատրում եմ ամենայն ազնվությամբ: Անգամ ես, սիրելիներս, առանց գումար ստանալու, անկեղծորեն պարզ ասում եմ ձեզ, 200 եվրո ինձ տուգանեցին, ինչու համար, ես էլ չգիտեմ: Հայաստանից որ վերադարձա, իմ լավ բարեկամներ, երևի ինչ-որ մաթս է դիպչել մի կնոպկայի, թե իմ անփույթության պատճառով, չգիտեմ, ստացվել է այն, ինչ ստացվեց: Այո, մուծեցի 200 եվրոն, նոր իմ ալիքը սկսեց աշխատել: Իմ գեղեցկուհի Նազելին այդ պատմության մասին գիտի, ես ինչ լինում է Նազելիին եմ դիմում, պատմում, կիսվում, ասում: Իմ լավ բարեկամներ, դիտումները իմ մոտ շատ քիչ են, այդ դիտումներին գումար չեն ստանում, բաժանորդներս քիչ են, սիրելիներս, դրա համար ձեզ միշտ խնդրում եմ, բաժանորդագրվեք,
լայքեք, որպիսի տարածվի և դիտեք մինչև վերջ, որպիսի դիտումներն ավելի բարձրանան, ավելի շատանան, սիրելիներս։ Այսքանը տիկին Գեղանուշ ջան, իմացեք, որ ես գումար դեռ չեմ վաստակում։ Ուղղակի այս գործը սկսել եմ, սիրում եմ պատրաստել, դրա համար էլ շարժվում եմ առաջ։ Ես միշտ Նազելի հետ կիսվում եմ և ասում եմ, Նազելի ջան, ուզում եմ թողնեմ։ Չէ, տիկին Մարինե, շարունակեք, ամեն գործի մեջ էլ դժվարություն կա։ Քիչ-քիչ կբարձրանաք, փառք Աստծո։ Չեմ դժգոհում, ուղղակի ձեր հարցին տիկին ջան պատասխանեցի, որ չեմ վաստակում դեռ, որ վաստակեմ, ես ձեզ տեղյակ կպահեմ։ Եղեք առողջ և ուրախ։ Սիրելիներս, դե հիմա կոֆեն խմենք, բոլորս էլ շատ գործ ունենք, ես որ շատ պետք է պատրաստեմ և այսօր ուզում եմ աղցան պատրաստել, մի համեղ հասարակ, կպատրաստեմ ձեզ հետ միասին, կպատրաստեմ բլղուրով, ոսպով աղցան և ինձ համար վարսակի փաթիլներով, կատնաշոռով կպատրաստեմ հաց, այդ ամենը ձեր ներկայությամբ, դուք էլ մասնակից կլինեք։ 1 տուփ կատնաշոռ, 2 ձու, վարսակի փաթիլներ, աղ և ջուր։ Այսօր պատրաստում եմ համեղ հաց առանց ալյուրի։ Այո, մի զարմացեք, հետևեք մինչև վերջ, կտեսնեք իմ թանկագիններ ջան։ Բլենդերի մեջ լցնում եմ 1 տուփ կատնաշոռ, 5%-անոց։ Կատնաշոռի վրա ավելացնում եմ վարսակի փաթիլները, երկու ամբողջական ձու, աղ, վարսակի փաթիլների մեջ 1 թեյ գդալ, լցրել էի փխրեցուցիչ, մի փոքր ջուր և աղ։ Այդ բոլոր բաղադրիչները հարում եմ բլենդերով, մինչև միասեռ կոկ զանգված ստանանք։ Լավ պետք է հարամ։ Ինչով այդ անում։ Սիրելիներս, երկար պետք է հարենք, որ վարսակի փաթիլների հատիկները չմնան։ Վերջ, արդեն պատրաստ է մեր հացի խմորը։ Նախօրոք պատրաստել եմ հարմար աման հացի համար և մեջը դրել եմ կալկա, հիմա արդեն լցնում եմ խմորը։ Խմորը սկզբից կբարձրանա, սիրելիներս, հետո կիջնի, որովհետև ալյուրով չի։ Հիմա գդալը
Մեկ ընդմերթ սառը ջրի մեջ եմ մտցնում, որ հավասարեցնեմ խմորը կոկ լինի։ Ջեռոցը նախօրոք տաքացնում ենք 200 աստիճանի տակ վերև-ներքև ռեժիմով։ Եթե ուզում եք չոր լինի շատ, երկար պահեք։ Մի հատ էլ թափահարեմ, որ հավասարացվի։ Հիմա արդեն դնում եմ տաք ջեռոցը, մինչև պատրաստ կլինի։ Եթե փափուկ շուտ անեք, պատրաստ է, տեսնում եք կարմիր գեղեցիկ անուշ հաց եղավ։ Մի փոքր սառի կկտրատեմ։ Հիմա կտրատում եմ, սիրելիներս։ Տեսնում եք։ Արդեն քանի օր թխում եմ վարսակի փաթիլների հաց։ Դեռ տաք է, բուղ է դուրս գալիս։ Հացը թխելուց հետո հիմա պատրաստում եմ համեղ աղցան ոսպով և բլղուրով։ Նախօրոք ոսպը լվացել եմ, խաշել եմ, ջրքամել եմ։ Բլղուրը լվացել եմ, կես ժամ գոլ ջրի մեջ թռչած թողել եմ և ջրքամել եմ։ Ունեմ նաև համեմունքներ, աղ, սև կարմիր պղպեղներ, լիմոնի հյութ, մաղադանոց, գազար, բալզամический уксус և բուսայուղ սովորական։ Սկսենք պատրաստել աղցանը։ Ոսպի վրա կավելացնեմ թռչած բլղուրը։ Ավելացնեմ նաև գազար։ Սիրելիներս, չափաբաժին չեմ գրում, որովհետև դուք որոշեք, թե ինչ քանակությամբ եք պատրաստելու աղցանը։ Գազարի վրա կավելացնեմ մեր հողամասի թարմը մաղադանոսը և բոլոր բաղադրիչները կխառնեմ իրար և խառնելուց հետո կպատրաստեմ աղցանի համար թանձրուկ։ Կողմ դնեմ, պատրաստեմ թանձրուկը։ Ինձ մոտ կարմիր մեկ լավ թեյի գթալ աղացած պղպեղ, թեթև թեյի գթալ աղ և թեթև թեյի գթալ սև պղպեղ։ Ավելացնում եմ կիտրոնի հյութը, մեկ ճաշի գթալ։ Ավելացնում եմ նաև բալզամический քացախը, գթալու կես, ճաշի գթալու կես, բավական է։ Ավելացնում եմ նաև սովորական բուսայուղ։ 1 2 3 ճաշի լիքը գթալ։ Թանձրուկը լավ խառնում ենք, որ կոշտեր չմնան և ավելացնում աղցանին։ Ու սկսում աղցանը լավ խառնել։ Արդեն աղցանն էլ է պատրաստ, հացն էլ, սիրելիներս։ Սիրով պատրաստեցի, սիրով էլ ցույց եմ տալիս ձեզ։ Ստացվեց շատ համեղ աղցան և շատ համեղ հաց, դիետический։ Տեսնում եք։ Ընտիր աղցանը, ինձ շատ դուր եկավ։
աղցանի համը, սա էլ վարսակի փաթիլներով հացը, հացից ընդհանրապես չի տարբերվում, տեսնում եք լավ եփած, փափուկ, եթե չոր եք ուզում թողեք, թող ավելի շատ կարմրի իմ լավ բարեկամներ։ Ես այսօր էլ այսքանը, պատրաստեցի ոսպով բլղուրով աղցան, սիրով ձեզ ցույց տվեցի և թխեցի ինձ համար վարսակի փաթիլներով կաթնաշոռով հաց, ստացվեց փափուկ համեղ, ասեմ, որ կարող եք թողնել չորանա, կարող եք մեծը պատրաստել հացի, ավելացնել վարսակի փաթիլների քանակը և ձվի քանակը, սիրելիներս հացը այս վարսակի փաթիլների բարձրանում է, հետո ինքը իջնում է, ես փոքրը թխեցի, փափուկ վերցրեցի, որովհետև դե ատամների հարց է, դրա համար փափուկ վերցրեցի, 3 օր է թխում եմ, օրը 1 հատ, ինձ բավական է, առավոտ, կեսօրին և երեկոյան, հələ դեռ երեխաներն էլ են ուտում, մի կտոր, համ կշտացնող է, հագեցնող է և դիետիկ սնունդ է, սիրելիներս, այլուր չի պարունակում, որ մեզ գիրացնի, չգիտեմ, ինձ դուր է գալիս, պատրաստեք, իրոք կհամոզվեք, որ շատ համեղ հաց է, ինձ թվում է մի քիչ ինձ մոտ փոփոխություն կա, մի փոքր ոնց որ քաշի նվազում կա, թեթևություն ունեմ, առույգ եմ մի քիչ, կշարունակեմ սիրելիներս, թե մարզանքը և թե սննդակարգին կհետևեմ, այսքանով ավարտում եմ այս տեսանյութը, մաղթելով ձեզ առողջություն, բարություն, սեր, միայն սեր տարածեք, Աստված ձեր սիրո պատասխանը անպայման կտա, սիրեք, սիրվեք և գեղեցիկ մնացեք, սիրում եմ ձեզ իմ հայրուհիներ, իմ սիրելի յութուբյան ընտանիք, բոլորիդ գրկում եմ և ասում եմ, ամեն ինչ լավ է լինելու, ցտեսություն, մինչ նոր տեսահոլովակ։